հերթով ես այստեղ շատերին ճանաչում եմ, մենք խոսել ենք միասին, եւ ես բարձրաձայնում եմ այստեղ ներկա շատերի նաեւ տեսակետը, ինչ էիք խոստանում, այ ծախողակներ, այ հայրենի քանձնողներ, այ ստահակ ստասաններ, ինչ էիք դուք խոստանում, երբ որ իշխանություն էիք զավթում, դուք խոստանում էիք, որ մեր տնտեսությունը հեղափոխական աճ է ունենալու, ինչ եղավ տնտեսության հետ, ընդամենը 2018 թվականին մի փոքր աճ, այն էլ մինչև ձեր գալի գալու ներուժով, դրանից հետո դուք խոստացաք 10% տնտեսական աճ 4 տարի անցել, մեր երկրի տնտեսությունը լուծվում է ամեն օր, դուք խոստացաք միլիարդավոր դոլարի ներդրումներ, ուր են այդ ներդրումները, ներդրողը որտեղ ներդրում անի, ձեր կառավարած երկրում, որտեղ ամեն օր չգիտես ես տարածքը երբ և ինչ ձևով կհանձնեք Թուրքին, դուք խոստացաք, որ պետական պարկը կնվազեցնեք, դուք խոստացաք, որ պետական պարտքով, եթե ավելանա, երկրին բարօրություն կբերեք, այս ուտասաններ, պետական պարտքը ամեն մարդու հաշվով 4 տարում ավելացրել եք 1000 դոլարով, 2.5 միլիարդ դոլար վերցրել եք, լափել եք, ինչ եք արել, 2.5 միլիարդ դոլար, 40% ավելացրել եք երկրի պետական պարտքը, դուք խոստացաք երջանկություն, հարցնում էինք սոցիալական ինչ թիրախներ եք դրել, ասում եք մեկ բառով, երջանկություն, երջանկություն եք խոստացել, 4 տարում, քանի ընտանիքի տուն սուկ ու ողբերգություն բերեցիք, սիրելի այլենակիցներ, վերցրեք սպիտակ թուղթ, գրեք ձեր շրջապատում, քանի երջանիկ ընտանիք էիք դուք ճանաչում, մինչև այս սրիկաների իշխանության գալը, վերցրեք հակառակ կողմում, գրեք քանի ընտանիք մնաց երջանիկ այդ ընտանիքներից, խոստացան, որ բնակության թիվն են աճացնելու, 5 միլիոն, 6 միլիոն, տարբեր թվեր խճճեցին, բնակության թիվը հետևողականորեն նվազում է, դուք մահ եք բերում, դուք մահաբերեք, դուք մարդասպանեք, որովհետև ամեն տարի բնակության թիվը նվազում է, կովիդով սպանեցիք, պատերազմով սպանեցիք, մարդիկ մահանում են, այ մարդ դուք շարժվում եք, մարդ եք սպանում, հաջորդը, դուք ասեցիք, նպաստից կտանենք մարդկանց աշխատանք, ի՞նչ աշխատանք, որտեղ աշխատանք, ամեն անգամ խաբում, ստում, մարդկանց դրել եք, մեր ժողովրդին դուք դրել եք հարիֆի տեղ, չեք կարող, այլևս ձեր դիմակը պատրված է, դուք խոստացաք, որ կյանքի որակը կբարելավվի, ես ասել եմ տարբեր ամբիոններից, բայց այստեղ իմ համար ամենապատասխանատու տեղում ես հայտարարում եմ, սրանք եկան իշխանության, ամեն հաջորդ օր հայ մարդը ավելի վատ է ապրում, քան նախորդ օրը, որովհետև գրեն աճում են ագնացով, ես թիվ եմ ասում, 1 տարվա մեջ ընդամենը 10,000 դրամով ավելացել է 1 անձի համար նվազագույն սպառողական զամբյուղը, 10,000 դրամ, 15,000-ով, ի՞նչն եք ավելացրել, որ լավ ապրեն, նվազագույն աշխատավարձը նույն է, աղքատության նպաստը չեք բարձրացրել, կենսաթոշակը ընդամենը 10%-ի համար 2,000 դրամով եք ավելացրել, դուք սուտասան եք, դուք նաև մեր երկիրը տանում եք տնտեսական, սոցիալական ձախողումների ճանապարով, աղքատությունը մեր երկրում աճում է այս իշխանության օրոք, իրենք խոստացել էին, որ պետք է վերացնեն ծայրահեղ աղքատությունը, խաբում են, դա էլ աճում, հաջորդը, խոստացաք, որ աշխատող աղքատների խնդիրը կլուծեք, հիմա այստեղ շատերը աշխատում են, ժողովուրդ, մարդը աշխատում է, ստանում է, ասենք 68,000 դրամ, նվազագույն սպառողական զամբյուղը 1 անձի, արդեն դարել է 76,300 դրամ, ոչ պիտի ապրի այդ մարդը, նախագիծը ստանում,
ասում են պետք է համբերենք, փող չկա, փող չկա այս սրիկաներ, բայց այս պարքեվատուների համար ոչ փող կա, բայց ոչ փող կա ձեր շքեղ մեքենաների, ձեր մնացած ծախսերի համար։ Եվ ամենավերջում, մենք սիրելի հայրենակիցներ, սիրելի հայմարդ, մենք հավաքվել ենք այստեղ այս թեմաները, որոնք որ ես ասեցի, չեմ կարծում, որ առաջնային են։ Մենք ուզում ենք ունենանք հայրենիք, մենք ուզում ենք ունենանք պաշտպանված երկիր, եւ դրանից հետո վստահաբար հայ մարդու ուղեղում աղքատություն չկա, ձեր ականջներին օղարեք, ձեր ձախողումները մեր վզին չփաթաթեք, հայ մարդը քարից հացքամող է, հայ մարդը աշխատող ստեղծող է, հայ մարդը իր երեխայի համար ապագա ստեղծող է, եւ այո, մենք բեկելու ենք, վստահ եղեք, բեկելու ենք, եւ այո, ունենալու ենք կայուն զարգացող հասարակություն եւ հանրություն։ Մեր պայքարը հանունի է, հանուն հայրենիքի, հանուն համերաշխության, հանուն եղբայրության եւ հանուն մեր ժողովրդի ապագայի։ Եվ այսպիսով դրա համար կա մեկ պարզ նախապայման՝ ձախողակների, թերքամետների, թերքահպատակների, սուտասանների այս ոմակը պետք է հեռացվի իշխանությունից, եւ դրա համար առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, եւ նույնա առանց Թուրքի Հայաստան։